Մայրենի երկրորդ դասարան դաս 10 Հայաստանը մեր հայրենիքն է Մասիս Եթե Մասիս սարից ծորոտից ճապենք ինչեվ գագաթը ապա կտեսնենք որն է աշխարի ամենաբարձր սարն է Եթե Մասիսին նայենք հայաչքերով ապա կտեսնենք որն է աշխարի ամենագեղեցիկ սարն է Եթե ուզենանք հասնել Մասիս սարին ապա կտեսնենք որն է աշխարի ամենահեռու սարն է Եթե աշխարի բոլոր հայերը ցանկանան, որ մասիսը նորից մեր է լինի, ապա կլինի։ Նոյի տապան Նարարատի վրա։ Աստված ասաց, որ Նոյը մի տապան փակնավ պատրաստի։ Պիտի ջրհեղեղ անեմ, ասաց Աստված։ Մարդկանց կորցանեմ։ Նրանք շատ են ճարածել, կրվում են իրար հետ։ Մոռացել են իրենց Աստծուն, մահկեր են գործում, սուտ են խոսում, խափում են միմյանց։ Բոլոր կենդանիներից միми մի զույգ վերցրու հետդ։ 40 օր ու գիշեր անձրև եկավ, եւ բոլոր քաղաքներն ու գյուղերը մնացին ջրի տակ։ Միայն Նոյի տապանն էր, որ լողում էր ջրերի վրա։ Ջրերն այնքան էին բարձրացել, որ միայն մեր Արարատի գագաթն էր ջրից վեր մնացել։ Նոյի տապանը կանգ առավ Արարատ լեռան վրա։ Սпасեցին, ինչեւ ջրերն ի չան։ Հետո նոին իր ընտանիքի հետ բոլոր կենդանիներին հանեց տապանից։ Եվ բոլորը միասին սկսեցին ապրել Արարատի ստորոտում։ Ասում են, մինչև հիմա էլ նոյի տապանն Արարատ լեռան վրա է։ Գիտնականներն ուզում են գտնել այդ նավը։ Հարցեր. Ինչպե՞ս ջրհեղեղ եղավ։ եղ եղ, Ինչպե՞ս փրկվեց նոյը։ Աստված ինչո՞ւ էր ուզում կործանել մարդկանց։ Ուղագրական բառն է ջրհեղեղ։ Հիշում ես, سیس գումարած մասիս հավասար է Արարատ։ Փակ աչքերով Արմեն Շեկոյան։ Կրունկների մի երամ թռավ բորգա Երևան։ Ավակ կրունկը տարեց, ներքա բացակա արեց։ Ասած մեկը պակաս է, բայց չենք կարող սпасել։ Շատ երկար է մեր ճամփան, թող պատժվի ծույլն ամբան։ Կրունկների մի երամ թռավ հասավ Երևան։ Թրան Հասան փոխրում է, տեսան ընկերը իրենց այն բացակակը կրունկը դիմավորում է իրենց։ Ասին կրունկ հարևան, ինչպես մենակ քեզ ու քեզ եկար հասար Երևան։ Ասած կրունկ ընկերներ, դուք այդ ի՞նչ եք ինձ ասում։ Իմ սիրելի քաղաքն է, աչքերս փակեմ հասնում։ Հարցեր։ Ինչ ասաց ավակ կրունկը։ Ինչու կրունկը կարողացավ մենակ հասնել Երևան։ Երբևէ երկար ժամանակով հերացել ես տնից, ի՞նչ զգացիր վերադառնալիս։ Վարժություն 1. Գիտես որ կռունկները, ծիծեռնակները, արագիլները աշնանը ճվում են 탉 երկրներ, իսկ ճնջուկները ոչ։ Հիշիր, ծիտիկ ճնջուկյանի նամակը։ Վարժություն 2. Մեկ կռունկ, շատ կռունկներ։ Կռունկ, կռունկների երամ։ Վարժություն 3. Կարթա եւ հիշիր։ Թրչունների խումբ՝ Եราม, ոչխարների խումբ՝ Հոտ, կովերի խումբ՝ Նախիր, ցայլերի խումբ՝ Ողմակ։ Վարժություն 4. Կռունկը թրչուն է, կռունկը նաեւ շինարարական մեքենա է։ Վարժություն 5. Կազմիր նախադասություն օկտագորցելով հետևյալ բառերը կռունկներ, աշուն, ճվել, երկրներ, տակ։ Կռունկները աշնանը ճվում են տակ երկրներ։ Դու տեսար, որ քո կազմած նախադասությունը բացի գլխավոր անդամներից ունի նաև երկրորդական անդամներ։ Այսինքն դու կազմել ես ընդհարցակ նախադասություն։ Սասունցի դավթի քրիվը մսրամելիքի դեմ։ Մսրամելիքը զարի չափ մի հսկայ էր։ Նա անթիվ անհամար զորք ուներ։ Միոր կանչում է իր զորապետներին ու ասում. Հավաքեք իմ ամբողջ զորքը։ Սասունցի Դավթի վրա կռիվեմ գնում։ Ու զորքն առած գալիս է դեպի Հայաստան։ Զորքն այնքան մեծ է լինում, որ գետերի ջուրը խմելով ցամաքեցնում է։ Լուրը գալիս հասնում է Դավթին։ Դավիթը վերցնում է турկեτζակին, հեծնում է քուրիք Ջալալուն ու գնում Մելիքի դեմ կռվի։ Մսրամ Մելիքի դեմ կռվի։ Մսրամ Մելիքն ասում է. Լավ, կկրվենք, բայց առաջինը ես քեզ խփեմ։ Համազայնեմ ասում է Դավիթը։ Հարցեր։ Ինչու Դավիթը գնաց մելիքի դեմ կռվի։ Քո կարծիքով՝ ինչու Դավիթը համազայնեց, որ առաջինը մելիքը խփին։ Վարժություն 1. Պատմիր, ինչ ես ցեսնում նկարում։ Դա ինքնուրույն կպատմեք։ Ուղագրական բառը՝ թուր կեծակի։ Վարժություն 2. Զորապետ Երազ Թուր Մայր Ձի Սյուն Դավիթ Բարերը խնբավորի ըստ ով և, եւ ի՞նչ հարցերի Ո՞վ հարցին պատասխանում են Զորապետ Մայր Դավիթ Բարերը Մյուս Բարերը պատասխանում են ի՞նչ հարցին Բարություն 3 Որոշիր ի՞նչ հարցեր պետք է տալ Ձի ծերունի կրակ վրաններ Բարերին Ձի բարին կտանք, ի՞նչ, ծերունի բարին, ո՞վ, կրակ բարին, ի՞նչ, վրաններ բարին, ի՞նչ էր։ Վարժություն 4։ Նրա ծունախադասությունը։ Ինչպե՞սի Դավիթը կրվում է ինչպե՞ս։ Սասունցի Դավիթը կրվում է Քաջաբար։ Վարժություն 5։ Դավթի հայրը եւ որթին ունեն նույն անունը։ Դավթի որդու անունը Մհերը։ Ինչ է Մհերի papի անունը։ Դարcial մահերը Մելիքը 3 անգամ այնպես թափով է խփում Դավթին, որ երկրաշարժ է լինում։ 7 օր ու գիշեր փոշին երկինք է բարձրանում, բայց Դավիթը մնում է կանգնած։ Խփելու հերթը հասնում է Դավթին։ Մելիքը վախից մտնում է խոր հորի մեջ։ Հսկայական քարերով փակում հորի վերանը։ Դավիթը վերցնում է թուրքեծակին, հեծնում է քուրիկ Ջալալուն ու խփում։ Ընթանիեմ։ Մի անգամ էլ խփիր գորում է Մելիքը հորի միջից։ Դավիթը զարմանում է, ասում. Մելիք թափ դուրք է։ Մելիքը թափ է տալիս իրեն ու մի կեսը մի կողմ են գնում, մյուս կեսը՝ մյուս կողմ։ Ոշունչը փչում է։ Դավիթը Մելիքի ձորքին ասում է. գնացեք ձեր տները։ Դավթի ահից, այլևս ոչ ոք չի հarczակվում մեր երկրի վրա։ Հարցեր։ Դավիթի զարկից ինչպես է ཐակնվում Մելիքը։ Մսրամելիքին սպանելուց հետո Դավիթը նրա զորքը չի կոտորում։ Ինչու՞։ Ինչից է երևում, որ Մսրամելիքը խարդախ ու խորամանկ է։ Կոպատկերածմամբ ինչպիսին էր Դավիթը։ Վարժություն 1։ Ինչպիսին է Դավիթը։ ինչպիսին, ինչպիսին է Մելիքը։ Դավիթը ազնիվ է, քաջ եւ համառзак։ Մելիքը խորամանկ է, վախկոտ եւ խաբեփան։ Սասունցի Դավթի արձանը Երևանում ուղագրական բառերն են արձան ոչ փոք։ Վարժություն 2. Երկու, պատմիր, ինչ ես տեսնում նկարում։ Սա ինքնուրույն կպատմենք։ Վարժություն 3. Գիտես որ ինչպես պատմություններն ու բանաստեղծությունները հեղինակ ունեն, այնպես էլ արձանները։ Հետա քրክርվիր եւ իմացիր, թե ով է Սասունցի Դավթի արձանի հեղինակը։ Երևան Պապիկ, ինչու է իմանոն նարգիշտի։ Ես եմ դրել քո անունը։ Իսկ քո անունն ով է դրել։ Իմանոնն է իմ պապն է դրել, Արամը։ Իսկ ինչու՞ մեր քաղաքի անունը Երևանն է։ Այդ անունը դու ես դրել, մոռացել ես։ Ես՝ դու։ Դու Արգիշտի հզոր ঠাকুরավորն ես։ Շատ ու շատ տարիներ առաջ դու կառուցեցիր այս քաղաքը, եւ անունը Էրեբունի դրեցիր։ Դու ասում ես Երևան եմ դրել։ Երեբունին հազարավոր տարիներ բերնեբերան անցնելով դարձել է Երևան։ Իսկ դպրոցներ կային Երեբունիում։ Իհարկե, հայերս շատ վաղուց գրել կարթալ գիտեին։ Ճիշտ է, մի քիչ այլ կերպ էինք գրում։ Օրինակ, այսօրվա մեր ավանդը գրում էինք այսպես։ Հարցեր։ Ինչ էր ուզում իմանալ փոքրիկ արգիշտին։ Ո՞վ էր արգիշտի թակավորը։ Վարժություն 1։ Լրացնելով կազմիր բառեր եւ գրիր տետրում. Ժամացույց, ինքնանկար, արևածագ, լուսատտիկ, պատուհան, ձեռագիր։ Բաժանիր բաղադրիչները։ Բաղադրիչներն են. ժամ եւ ցույց, ինք եւ նկար, արև եւ ցակ, լույս եւ տտիկ, պատ եւ հան, зерք եւ գիր։ Վարժություն 2. Ինչ են Երևանը, Կապանը, Գյումրին, Վանաձորը, Իջևանը, Դիլիջանը։ Հայաստանի քաղաքներն են։ Վարժություն 3. Պարս բարեր, պարս բարերը դարձրու բարթ բարեր եւ գրիր տետրում։ Մարտ, մարտաշատ, խաղ, խաղատուն, ճաշ, նախաճաշ, գորգ, գորգագորձ։ գորգ, Ձի, դի, Ջապան, Պապ, Ապոպապ։ Վարժություն 4. Ինչն է որ՝ պինդը, ծանր, փշրվող, թափանցիկ։ Թեթև է, սպիտակ, փափուկ, սառը։ Այս հատկանիշներն ունեցող առարկաների վերաբերյալ կազմիր հանելուկներ։ Սա ինքնուրույն կկազմեք։ Վարժություն 5. Առարկաների անունները գրիր տետրում։ Գտիջ դրանց ընդհանուր անվանումը բառերի այս շարքից։ Նավագարք, նավարան, տաղարան։ Ընդհանուր անվանումը կլինի նավարան։ Բայց ինչի վրա ենք գրում։ Խարե, կավե, սալիկների։ Իսկ երեբունիում բախպաղակ կար՝ եղած կլինի։ Մեր թակավորները սառույցով, քարակով ու մրկերով պատրաստված մրքանոշային ուտում։ Իսկ ինչ գիտենք, որ Արգիշտին է կառուցել Երևանը։ Այս մասին նա քարի վրա գրել է շատ տարիներ առաջ։ Այդ քարը մինչև հիմա պահպանվել է։ Ավտոմեքենաներ չկային, հեռուստացույց չկար, կինո չկար։ Երևի տխուր քաղաք է եղել Էրեբունի։ Չէ, ի՞նչ ես ասում, քարքեր կային, արագավազ դիեր կային, հեքիաթային թրջող գորգեր կային։ Շատ կոզենայի տեսնել Էրեբունի քաղաքը։ Երևանում կա Էրեբունի թանգարան։ Միօր կգնանք եւ դու կտեսնես, թե հայերն ինչպե՞ս են ապրել հազարավոր տարիներ առաջ։ Պապիկ, գիտես, ես շատ եմ սիրում Երևանը։ Ես էլ, չէ՞ որ Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է, աշխարի ամենամեծ քաղաքը, որտեղ բոլորը խոսում են հայերեն, ծիծաղում են հայերեն, սիրում ու ապրում են հայերեն։ Հարցեր։ Փոքրիկն ինչ իմացավ Էրեբունու մասին։ Դու սիրում ես Երևանը։ Ինչու՞։ Կազմիր մեկ ընթարցակ նախադասություն օկտագորցելով Երևան բառը։ Ինչպիսին կուզենայիք տեսնել Երևանը։ Նկարագրիր։ Վարժություն 3։ Երևանում Erebunium։ Տեսնում ես Erebunium զինվորներ կային հիմա Երևանում, ել կան զինվորներ։ Ինչու՞, բացատրիր։ Երևանում այժմ կան ավտոմեքենաներ։ Erebunium-ն նախինում եղել են քարքեր։ Երևանում այսօր կան ինքնաթիռներ, իսկ Էրեբունիում եղել են ձիեր։ Երևանում կան համակարքիչներ, Էրեբունիում եղել են ռայսբներ։ Երևանում կան հերոստացուցներ, Էրեբունիում եղել են ջրանցքներ։ Իսկ զինվորներ եվ երևանում, եվ կամ, եւ Երևանում եւ Էրեբունիում կան, որովհետեւ քաղաքը միշտ էլ պաշտպանության կարիք ունեցել։ Վարժություն 4։ Կարթա եւ մտածիր։ Հազարավոր տարիներ առաջ քոապու պապերը կառուցել են Էրեբունի քաղաքը։ Որն այսօր ヴァ Երևանն է։ Լավ սովորիր, մեծացիր, ուժեղ, շարունակիր կառուցել Երևանը։ Էրեբունի, Էմին, գնանք Էրեբունի, գնանք, արա, բայց չգիտեմ տեղը նրա։ Այ քեզ Էմին, դու չգիտես, որ հնա մի Էրեբունին Երևանի անունն է հին։ ヴァրժություն 5 Որ ايش ի՞նչ բարեր գիտես, որոնց սկսվում են էտարով։ Սուրբ Էջմիածին։ Հիմա կտեսնենք Սուրբ Էջմիածինը, ասած հայրըս։ Երբ ամբողջ ընտանիքով հասանք Վաղարշապատ։ Սուրբնի՞ չ է հարցրի ես։ Էջմիածիննի՞ չ է հարցրեց փոքրիկ քույրիկս։ Սուրբը մաքուրն է, անարատը, մեզ համար սիրելին եւ պաշտելին։ Քույրս բուրաշアドրությամբ լսում էր յուրաքանչյուր բառ, yezrakatsrəts։ Ուրեմն Մայրիկը սուրբ է։ Իհարկե, մեծ аваարի ասացի ես։ Հայրիկն ու Մայրիկը ժպտացին։ Իսկ Էջմիածինն ինչ է, նորից հարցրեց փոքրիկըս։ Էջմիածինը մեր ամենագլխավոր եկեղեցին է։ Եթե ամենագլխավոր եկեղեցին է, ինչու Երևանում չի կառուցված, շարունակեցի ես։ Հարցեր Ինչու էջ միացին է համարվում սուրբ։ Քո կարծիքով ով կամ ինչը կարող է սուրբ լինել։ Վարժություն 1։ Լրացրու պակասող բանկերը եւ ստացիր մարդկանց անուններ։ Ալեն, Բապկեն, Գայանը, Դավիթ, Երազիկ, Զորիկ, Էմին։ Ինչու են անունները գրված այս հերթականությամբ դրանք գրված են ըստ այբենական հերթականության։ Ẅարժություն 2. Ինչ խաղ կարող ես խորինել այս բարերով ու տառերով։ Նկարագրիր խաղը, անվանիր եւ լուծիր առաջադրանքը։ Կար, սար, թել, արև, տեր։ Ẅարժություն 3. Բառը բառի մեջ։ Բարերի մեջ գտիր ուրիշ բառեր։ Էջմիածին, էջը միածին ծամ թակավոր բառի մեջ կարող են գտնել tag, var, arag, Վաղարշապատ բառի մեջ շար, պատ, պատշար, մյուս բառերը կգտնեք ինքնուրույն։ Ուղագրական բառն է Էջմիածին, լսում ենք չ, գրում ենք ջ։ Բարդություն 4 կարթա որ իմանաս Հայաստանում կառուցվել են հազարավոր եկեղեցիներ Վերջերս Երևանի կենտրոնում կառուցված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին Նվիրված Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700 ամյակին Վարժություն 5 Պատասխանը հարցի մեջ Որ գնաց Սարգիսը Որ ճամփին ինչ տեսավ նա Քանի պտույտ տվեց Սարգիսը երբ հասավ Խանութին Օրինակ Ինչ ապրանք հավանեց Սարկիսը։ Պատասխան՝ հավ, որովհետև եկեղեցին կառոցելու տեղը ցույց է տվել Քրիստոսը։ Նա մի ոսկե մուջ ձերքին, գրაკեսյան միջով իջել է երկնքից եւ ասել, որ հենց այստեղ կառուցեն եկեղեցին։ Բացատրեց հայրիկը։ Իսկ Եջմիածին նշանակում է, որ միածինը, այսինքն Քրիստոսը իջավ, ասաց Մայրիկը։ Հենց Քրիստոսն է կառուցել մեր Սուրբ Էջմիածինը, արդեն հիացած հարսրեց քույրիկը։ Ոճ կառուցել է մեզ շատ խելացի ու հզոր տրթաթ թակավորը։ Մասիս սարից հսկայական քարեր դրած թևերի տակ վերել է եւ արպետները շարել են, ասաց հայրիկը։ Եվ հենց Էջմիածնում էլ հետագայում Մեսրոպ Մաշտոցը ծածել է հայկական առաջին դպրոցները։ Շարունակեց մայրիկը։ Մենք շրջեցինք Էջմիածնի տաճարի տարածքում, հյացանք ու զարմացանք եւ ոգեորված վերադարձանք տուն։ Հարցեր. Ինչպե՞ս իմացան եկեղեցին կառուցելու տեղը։ Էջմիածնում ի՞նչ նշանավոր գործ է կատարել Մեսրոպ Մաշտոցը։ Պարզություն 1. Էջմիածինը մեր գլխավորի եկեղեցին է։ Եկեղեցին կառուցելու տեղը ցույց է տվել Քրիստոսը, արտագրիր նախադասությունները եւ կետադրի հարցյուն երկու Քրիստոս նիչավ համառոտ նախադասությունը դարձրու ընդարձակ նախադասություն Մուրճը ձերքին Քրիստոս նիչավ այդ վայրում Ուղագրական բառերն են տրթադ եւ ողևորվել Տրթադ բառը լսում ենք թի Տրթադ բառի մեջ լսում ենք թ գրում ենք դ Ողևորվել բառի մեջ լսում ենք ք գրում ենք գ եւ տառը գրում ենք ԵՎ հանյուները գրում ենք եւ տարով։ Վարժություն 3. Շարունակիր. բար բարեր, ակնոց ակնոցներ, քար քարեր, աղջիկ աղջիկներ, տղա տղաներ։ Վարժություն 4. Բարերը ն առանձնացրու երկու խմբով եւ գրիր տետրում։ Էջմիածին, Տրթադ, Մասիս, Գրիգոր Լուսավորիչ, Մեսրոպ Մաշտոց, Վաղարշապատ։ Բոլորը հատուկ անուններ են։ Մենք առանձնացնելու ենք մարդկանց անունները քաղաքի անուններից։ Առանձին շարքով կգրենք քաղաքների անունները. Էջմիածին, Մասիս, Վաղարշապատ։ Մարդկանց անունները կգրենք առանձին շարքով. Տրթադ, Մասիսը կարող են գրել նաև մարդկանց անունների մեջ, որով հետ է մենք այդպեսի տղամարդու անուն ունենք։ Գրիգոր Լուսավորիչ Մեսրոբ Մաշտոց։ Լավաշը։ Մի հնդիկ իշխան երկար ճանապարհ էր կտրել եւ Հնդկաստանից եկել հասել հայոց ինมายակ քաղաք դվին։ Նա զարմացած շրջում էր հայկական շուկայում եւ ареստավորների տներում։ Դվինում նրան շատ բան դուր եկավ բայց ամենից շատ հիացրեց լավաշը։ Նա չեր կարծում, թե աշխարհում կարող է այդքան բարակ եւ այդքան համեղ հաց լինել։ Մի անգամ հնդիկը գնաց շուկայի հացդուղի մոտ ու ասաց. Բարեկամ, Ձեր այս լավաշը քանի օրվա կյանք ունի։ Հարց. Ինչ էր անում հնդիկ իշխանը Հայաստանում։ Բարոյություն 1. Որ բարերը պետք է դնել նախադասության մեջ։ Եփում են, թխում են, պատրաստում են։ Հայկական լավաշը թխում են թոնրի մեջ։ Համարոտ իր ստացված նախադասությունը։ Թխում են։ Այնենթական նախադասությունը միայն ստորոգյալն է մնում։ Վարժություն 2։ Նկարի շուրջ կազմիր 1 ընդարձակ նախադասություն։ Ոզնիների ընտանիքը այգում խաղող է ուտում։ Վարժություն 3։ Համակարգիչը ཐակնվել է այս բարերի մեջ՝ գտիր։ Հաշվել, ավելացնել, 1, առանձնացնել, կիսել, անջատել, րոպե, գումարել, 9, ճապել։ Բոլոր բարերի առաջին դարերով կազմվել է համակարգիչ վա. բարը։ Վարժություն 4. Կարտա եւ սովորիր։ Քարից հած կամել։ Նշանակում է ցանը աշխատանքով մեծ չարչարանքով ապրոս ճարել։ Բարժություն 5։ Փոխակերպում։ Տես թե ինչպես բարի մեջ միմիտար փոխելով հայից ստանում ենք շատ։ Հայ, հատ, շատ։ Այժմ դու քարից ստացիր հաց։ Քար, լար, լած, հաց։ Բարժություն 6։ Շարունակիր։ Սարեր, Արարատ, Արագած։ Գետեր, Հրազդան, Ազատ։ Ծաղիկներ մեղախ, մա, վարդ, մանուշակ, պտուղներ, տանձ, խնձոր, սերկևիլ, կենթանիներ, ձի, կով, ոչխար, վարժություն 7։ Ինչքան կարտաս է ունի, ինչքան խաղաս, խաղ ունի, ինչքան ուզես, քես կո๊กնի, ինքը երբեք չի հոգնի։ Ինչքան պահես կմնա, պատասխանեց հացթուղթը, ធարմությունը պահում է 5-6 ամիս նույնիսկ ոչ մինչև 1 տարի։ Հավատալըս չի գալիս։ Իզոր։ Լսիր բարեկամ, վերցրու էս փողը եւ 100 լավաշ ծուր ինձ։ Ես պիտի փորձեմ քո ասածը։ Հնդիկը դվինու մնաց 6 ամիս եւ փորձելով իր գնած լավաշների համը համոզվեց, որ հայկական լավաշը շատ երկար ժամանակ կարող է մնալ առանց փչանալու։ Նա եւս 500 հատ լավաշ գնեց ու հետը տարավ Հնդկաստան։ Հարցեր Ինչ էր ուզում փորձել հնդիկը եւ ինչու վեց ամիսել մնաց դվինում Քո կարծիքով հայկական լավաշն ինչու է երկար դիմանում Վարժություն 1 Մնջախաղով ցույց տուր թե ինչպես են թխում լավաշը Վարժություն 2 Դու իմանացար որ այստիսին է լավաշը բարակ համեղ անուշաբույր եւ փափուկ Կազմիր այս բառերի առաջին վանկերով սկսվող նոր բառեր օրինակ բարակ <body> բարեկամ բանաստեղծ բանակ համեղ հայաց խավատարիմ հաջելի անուշաբույր անկեց անթարամ աննման փափուկ փայտիկ վարժություն 3 նկարելուկներ կայծ լամպ աշուն բանիվ վարժություն 4 հացը մեծ բարիկ է դու ինչպե՞ս ես վերաբերվում հացին վարժություն 5 օգտվելով բնագրից լրացրու բաց թողնված բառերը հնդիկ իշխանը շրջում է դվինի շուկայում նա չէր կարծում թե կարող է այսքան համեղ հաց լինել վարժություն 6 լրացրու բաց թողնված բառերը հնդիկ իշխանը ի՞նչ էր անում շուկայում շրջում էր հաց թողը ի՞նչ էր անում շուկայում վաճառում էր հաց հաց էր թխում լավաշ էր թխում հայկական լավաշը շատ երկար ժամանակ ի՞նչ չի լինում չի կորցնում իր թարմությունը բարություն 7 հացի մասին ասել են հացն ութան հացութան ունես ամեն բան ունես ուրիշի հացով փոր չի կշտանա ղեարտ Ազատ գետիափին խորձзоրի մեջ ժայռերի առանքում կանգնած է Գեղարթի բանկը։ Ներս էս մտնում ժայռափոր եկեղեցին եւ ապշում։ Հսկայական եկեղեցին կանտակված է ընդհանեն մեկ քարից։ Զարմանալի է՝ ով է կառուցել եւ ինչպես։ Շատ տարիներ առաջ Միհայ Իշխան ցանկանում է եկեղեցի կառուցել այդ ձորում, բայց չի իմանում թե որտեղ Երազում Իշխանին մի զերյունի ասում է, որ նա եկեղեցին կառոցի այնտեղ, որտեղ ինքը կդնի Խարհատի մուրճը։ Արթնանալով Իշխանը տեսնում է, որ մի բարձր Ջայրի կտարին Խարհատի մուրճը դրված։ Զարմանում է Իշխանը. Ջայրի վրա ինչպե՞ս եկեղեցի կառոցի։ Հետո բարձրանում է Ջայրի վրա եւ քարագորց վարպետ Գալզակի հետ սկսում փորել։ Նեղ անցք բացելով Ջայրի կտարին փորում են ամբողջ շայռիներսը եւ քանդակում եկեղեցին Եթե դուք ել գնաք ու տեսնեք շատ կզարմանաք եւ կհիանաք Հարցեր Որտեղ է գտնվում Գեղարդի վանքը Հայ իշխանն ինչպե՞ս է իմանում թե որտեղ կառոցի եկեղեցին Վարժություն 1 Խառնագիր Բարերի դարերը խառնվել են վերականգնե իր բարերը Մոմ Զանգ խաչ վանք նկար. Կազմիր նախադասություն՝ օգտագործելով ստացված բառերը։ Սա ինքնուրույն կկազմեք։ Վարժություն 2. Կազմիր մեկ նախադասություն՝ օգտագործելով հետևյալ բառերը։ Ազատ գետի ափին է գտնվում Գեղարթի bank-ը։ Ինչպե՞ս են կառոցում ժայռափոր եկեղեցին։ Քո կարծիքով ինչու է զարմանալի Գեղարթի bank-ը։ Վարժություն 3. Ինչը չկա նկարում։ Խաչքար Խոյակ, զանգ, մոմ, խաչ եկղեցի։ Նկարում չկա մոմը։ Աստղադիտարան։ Փոքրիկ գորն ու ծովինարը բազմոցին པարկած երաժշտությանին լսում։ Ո՞վ է ապրում մեզնից վերև հարցրեց գորը։ Սահակենք, պատասխանեց ծովինարը։ Իսկ սահակենցից վերև ի՞նչ կա։ Նրանցից վերև արդեն շենքի տանիքն է։ Իսկ տանիքից վերև օթոմ թրճող ծիտիկները իսկ ջիտիկներից վերև ինքնաթիրները ինքնաթիրներից վերև ամպերը ամպերից վերև արևը արևից այն կողմ աստղերը աստղերն ի՞նչ են հերրու շատ-հերրու արևներ են այնքան հերրու որ շատ փոքր են երևում թեև աստղերից շատեր նարևից էլ մեծ են հարցեր թվիր ի՞նչ կա ամպերից վերև ինչու են աստղերը փոքր երևում ուղագրական բարերն են արև Արև Լսում ենք Էվը գրում և Խնդուկ Մայրիկ, Արևը зерքեր ունի։ Ինչո՞ւ ես հարցնում, տղա ջան։ Տատիկն ասաց. Արևի տակ շատ մի խաղա, գլխիտ կխփին։ Վարժություն 1։ Բառերը գրիր համապատասխան սյունակներում։ Սողոց, Արև, Lamp, ակցան Լուսին, ինքնաթիռ, ջութակ, լապտեր, աստղ, մոմ, գնացք, գրանդա, հետանիվ, զուռնա, նավ, գիթառ, ունելի, դուդուկ, մուրճ, դաշնամուր, ավտոմեքենա։ Բաժիններն են՝ լուսատուններ, փոխադրամիջոցներ, գործիքներ, նավագարաններ։ Լուսատուններ բաժնում կգրենք՝ արև, լուսին, լապտեր, աստղ, մոմ, բարերան։ Փոխադրamiջոցներ բաժնում կգրենք. Ինքնաթիռ, գնացք, հետանիվ, ավտոմեքենա բարերը։ Գործիքներ բաժնում կգրենք. սղոց, ակցան, ռանդա, ունելի, մուրճ բարերը։ Նվագարաններ բաժնում կգրենք. ջութակ, զուռնա, գիթառ, դուդուկ, դաշնամուր բարերը վարժություն 2 գրիր փոխադրա միջոցների անունները ինքնաթիռ, նավ, հրթիռ, ավտոմեքենա ամենա արագ սլացող արարքայի անունով կազմիր մի համառոտ նախադասություն ինքներդ որոշեք թե ո՞րն է ամենա արագը սլանում եւ կազմեք նախադասություն մենք կարող ենք հասնել աստղերին եթե նստենք այսօրվա ամենա արագ սլացող աստղանավը Եվ գնանք, գնանք մինչև տատիկ ու պապիկ դառնալը, դարcial չենք հասնի նրանց։ Իսկ կարող ենք հաշվել, թե քանի աստղ կա երկնքում։ Դա հաշվում են աստղադիտարանում։ Հիշում ես, ամռանը բարձրացանք Արագած սարը։ Արագածի լանջին մի գեղեցիկ լիճ կար։ Ներքևում յուրականի աստղադիտարաններ։ Հարց. որտեղ է մեր աստղադիտարանը։ Ինչ են անում այնտեղ։ Մեր աստղադիտարանը գտնվում է բյուրականում, այնտեղ հաշվում են աստղերը։ Վարժություն 1. Բարք համոցի։ Աստղադիտարան բառի տառերով կազմիր նոր բառեր։ Վարժություն 2. Բանկերի բաժանիր հետեւյալ բառերը. հişir, antesaneli գլխարկով, ային։ աստ, տղ, տա, նիկ, վ, րև, ինք, նա, թիր։ աստ, ղա նավ, ե, ռ, ը, շ, տ, յ, ու, ն։ Важность 3. Ինչը կարող է երկար լինել։ Պարանը, ճանապարհը, գնացքը։ Կանոնը։ Ինչն է վերևում։ Արևը, լուսինը, աստղերը, ցիտիկները, ինքնաթիրը, ամպերը։ Важность 4. Հանելուկ Երբ ցերեկ է, աչքը մեկ է։ Եկավ 기շեր, աչքեր ունի 1000 ու մի։ Խոսքը լուսատոների մասին է, երկնքի մասին։ Երբ ցերեկը միայն արևն է աչքը, իսկ երբ 기շերը, աստղերն ու լուսինը։ Վարժություն 5. Որինի մի պատմություն նկարի շուրջ։ Սա ինքնուրույն կհորինեք։ Ուղագրական՝ բառն է ներքև։ Դասում ենք «ե»-ը գրում ենք «և»։ Վարժություն 6. Նկարիր մի աստղանավ, որին ավապետը դու ես եւ թռչում ես դեպի աստղերը։ Վարժություն 7. Արտագրիր նախադասությունները։ Եթե նախադասությունը ճիշտ է, դիմացը գրիր 1, եթե սխալ է, 0։ Համեմատիր ënկերոջը դրացի հետ։ Հայրենում կա 6 ձայնավոր հնչյուն։ Նախադասության վերջում տնում են շեշտ։ Սեղանը մի ավան կբարը։ Մարտիկ Երեկոյան նախաճաշում են։ Մարտկան ցանոնները գրում են մեծատառով։ Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է։ Ճիշտ է եւ սխալը ողրոշեք ինքնուրույն։ Քանի որ բոլոր նախադասությունները իրենց մեջ ճարունակում են, նախքինում անցած դասերից որոշ մասնիկներ։ Հիշում եմ, նայեցինք աստղադիտակով։ Աստղերը շատ մոտիկ էին Երևանում։ Ճիշտ է։ Գիտնականները նայում են աստղերին ու որոշում նրանց ջերմաստիճանը որոշում են թե երբ են ծնվել այդ աստղերը, անուն են տնում նրանց։ Արեգակը նույնպես աստղ է, իսկ երկիրը, որի վրա մենք ապրում ենք, արեգակի մոլորակն է։ Գիտնականները փորձում են իմանալ, արդյոք կան ուրիշ մոլորակներ, որոնց վրա նույնպես մարդիկ են ապրում։ Բյուրականի աստղադիտարանում աշխատում են շատ խելացի մարդիկ, բայց նրանք էլ դեռ չգիտեն, թե ինչպես հասնել աստղերին։ Այնպես որ լավ սովորի՛ր։ Մեծացիր։ Գուցե դու parzes, թե ինչպես հասնենք աստղերին։ Հարցեր։ Երբ նայում ես աստղերին, ինչ ես մտածում։ Քո կարծիքով, այլ մոլորակների վրա կան կենդանի արարածներ։ Ըստ քեզ, ինչպիսին են այլ մոլորակայինները։ Ուղագրական բառն է արթյոք։ Լսում ենք ց, գրում ենք դ։ Վարժություն 1։ Փոխակերպում Միмиտար փոխելով արևից ստանանք այկ արև արտ այդ այկ այժմ դու ջուրից ստացիր գետ ջուր սուր սեր գեր գետ վարժություն 2 հանելուկ Գիշերը ծաղկում են ցերեկը թարամում խոսքը աստղերի մասին է նկարելուկներ սուրջից կհանենք սուրը կը մնա ճան ցուլիկից կհանենք ուլիկը կը մնա ցան վարժություն 4 շարունակիր հիմա ուտում եմ խմում եմ բազում եմ երկում եմ հետո կուտեմ կխմեմ կվազեմ կերկեմ վարժություն 5 գտիր ավելորդը բոլոր նկարներուն պատկերված է երկինքը բացի цаրի նկարից վարժություն 6 գտած արարքայի անունով کازմիր մինթ հարցակ նախադասություն ղարնանը цаրերը ծաղկում 7, են վարժություն 7 հետաքրքիրը Մենք ապրում ենք երկիր մոլորակի վրա, որն ուրիշ 8 մոլորակների հետ պատտվում է արեգակի շուրջը հայոց բանակը։ Ջրհեղեղից հետո նույն իր ընտանիքի հետ իջավ Արարատից եւ սկսեց ապրել Արարատյան դաշտում։ Այդ ժամանակներից ոչ մի դա Արարատը մեր Սուրբ Լեռն է եւ այդ օրվանից ոչ մի դա մենք հայերս ապրում ենք Հայաստանում, մեր հայրենիքում։ Մեր հայրենիքը եւ մեզ պաշտպանում է մեր բանակը։ Նույն թորներից էր Հայկը, մեր նահապետը։ Հայկ նահապետը կռվում է Թշնամի Բելի դեմ, որն ուզում էր մեծաթիվ զորքով գրավել մեր հայրենիքը։ Ահեղ մարտում Հայկը սպանում է Բելին, եւ Բելի զորքը փախչում է։ Արգիշտին հզոր թագավոր էր։ Նա բազմաթիվ պատերազմներ է մղել Թշնամիների դեմ ու հաղթել։ Արգիշտին ստեղծել է մեծ հայրենիք, կառուցել է շատ քաղաքներ, բերթեր, ջրանցքներ նա է կառուցել Էրեբունի քաղաքը, որը մեր այսօրվա մայրաքաղաք Երևանն է։ Տիգրան Մեծը ինքը հայ հզոր թագավորներից էր, ում էձ զորավար։ Նա ապրել է մոտ 2000 տարի առաջ։ Տիգրանը քաջ էր եւ իմաստուն, ստեղծել էր ուժեղ բանակ։ Նրա շնորհիվ Հայաստանը շատ մեծ էր ու հզոր։ Վարդան Մամիկոնյանը հայոց զորավար էր։ Մի անգամ düşնամին մեծաթիվ զորքով հարցակվել էր Հայաստանի վրա։ Ուզում էր ավերել մեր հայրենիքը, վերացնել մեր լեզուն, հայրենին։ Կորցանել մեր հավատը։ Քաջ Վարդան իр փոքրաթիվ զորքով դուրս եկավ düşնամու դեմ, կռվեց եւ զոհվեց։ Բայց Հայաստանը փրկվեց։ Մոտ 90 տարի առաջ düşնամին հարցակվել էր մեր հայրենիքի վրա եւ առաջ է շարժվում դեպի Երևան։ Հայը միավորվեցին եւ սարդարապատի մոտ հաղթեցին Ահեգ թշնամուն։ Այժմ սարդարապատում հուշարձան է կառուցվել՝ նվիրված այդ ճակատամարտին։ Մոտ 20 տարի առաջ Ահեգ կրիվներով թշնամու ձեռքից ազատագրեցինք մեր հայրենիքի մի մասը՝ Արցախը։ Բազմաթիվ հայ հերոսներ ծնվեցին այդ պատերազմում, որոնք առույցի նման կռվեցին եւ հաղթեցին թշնամուն։ Սիրելի երեխաներ, Ին ժամանակներում մեր բանակը զինված էր нізаկներով, net ու աղեղներով, իսկ այսօր զինված է ամենահզոր զենքերով, հրթիռներով, ինքնաթիռներով, տանկերով։ Դուք էլ պետք է լավ սովորեք, քաջ ու հայրենասեր լինեք, որ կարողանաք և շենացնել, և պաշտպանել մեր հայրենիքը, ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ Հայաստանի որտե՞ս արժան վայրերի մասին տեղեկացար։ Պատմիր։ Հայ ժողովրդի պատմական անցյալին վերաբերող ի՞նչ տեղեկություններ մտապահեցիր։ Ինչպե՞ս էս պատկերացնում հինօր Երևանը։ Նկարագրիր։ Փորձիր նկարել քեզ դուր եկած դասանյութի որևէ հատված։ Պատմիր նկարի բովանդակությունը։ Համեմատիր բնագրի տվյալ հատվածի հետ։ Ինչն է նման, ինչը տարբեր։ Ինչ կուզեիր ասել Սասունցի Դավթին։ Ին մի նամակ գրիր նրան։ Ինչպիսին կուզեի տեսնել հայրենիքից շատ տարիներ հետո՝ Պատմիր։ Որ հերոսները կամ նրանց արարքները հպարտություն արտնացրին քո մեջ։ Գրիր մի շարադրություն, սիրում եմ քեզ իմ հայրենիք Վերնագրով։ Գիտունիկ Նանգետիկին օթապարիկով ուղարկում է բժիշկ Այբոլիտի մոտ, որնա գա և բուժի հիվանդ կապիկին։ Ահա նրանց նամակը։ Կենթանիների բարեկամ։ Մեր շատ սիրելի բժիշկ Այբոլիդ։ Չարաճը ճիկապիկը ցանը հիվանդ է։ Օթապարիկը չբարձրացավ օդ, որովհետև նամակը ցանր էր։ Գիտունիկն առաջարկեց նամակում թողնել 3 բառ։ Սակայն Անգետիկի եւ Գիտունիկի առաջարկած 3 բառերը տարբեր էին։ Քո կարծիքով, ո՞ր 3 բառերը պետք է թողնել, որ բժիշկայբոլիտը գա։ Ինչպե՞սի նախադասություն ստացար։ Կապիկը ցանը հիվանդ է։ Ստացանք՝ Որզ ընթարցակ նախադասություն։